Բարև ձեզ, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայելի ակումբի եւ Անժելա Թովմասյան YouTube-յան էջերով։ Իմ հյուրն է Հայկ Նահապետյանը։ Բարև ձեզ, պարոն Նահապետյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Այսօր հայ ժողովրդի պատմության ամենաողբերգական էջերից մեկն է, 111 տարի առաջ տեղի ունեցավ Թուրքիայի տարածքում գտնվող Արևմտյան Հայաստանում մեծ ցեղասպանություն եւ եղեռն այսօր իրենց հիշատակի օրն է։ Ես ճիշտ ասած ուզում եմ 3 թերթում էի էջերը եւ հանդիպեցի, լսեցի Վազգեն Սարգսյանի սպարապետի խոսքերը, կուզենայի, որ մեր զրույցը սկսենք դրանով։ Քանի բանալի կար կախված 1915-ից, քանիսը որով, քանիսը մնաց, իսկ դռները բաց, տանը հայտ չկա, մենք վախենում ենք մեր ուժից, մի հավատա, թե քո թշնամին քեզից ուժեղ է, թշնամուտ ուժեղացնողը քո վախն է, քո ցավն է, քո հիմարությունն է։ Այդ բառը տավեջ եմ նման մազապուրց, այսպես զոհի հոգեբանությունից սկսեցինք և երջու եկավ մի պահ, որ մեզ համարեցին ագրեսոր։ Մենք իհարկե ագրեսոր չենք, ամենին ենք համեցի։ Բայց ագրեսորի անգամ մականունը ինձ ավելի ոգի հարազատ է, կասներ մազապուրցի։ Ես ապրում եմ մազապուրց, բարես չեմ ուզում մազապուրց լինել։ Ես չեմ ուզում, որպեսի երես մեկ անգամ իմ հայրենակիցներին հարազատներին սրի տան։ Խնդրեմ։ Դե, ագրեսոր չենք, զոհի հոգեբանությունից դուրս ենք եկել, հիմա այդ երկու կարևոր դիտարկումը, այո, մենք ագրեսոր չենք և զոհել չենք, հիմա մեզ փորձում են բերել այդ հոգեվիճակի մեջ, իրականում առերևույթ խաղաղություն են քարոզում, առերևույթ ցեղասպանությունից են հրաժարվում, փորձում են հրաժարվել այսօրվա հայտարարությունը դա լավագույն ապացույցն է, երբ ցեղասպանությունը, որը միջազգային տերմին է եւ իրավական հետևանքներ ունեցող, իրավական առումով նույնականացնում են մեծ եղերնի հետ, այդպես չի։ Եվ ցեղասպանությունը ամբողջ ուղերձի մեջ ընդհանրապես սկզբում ցեղասպանություն բութ մեծ եղերն եւ դրանից հետո միշտ մեծ եղերն է նշվում։ Իսկ նա ակնհայտ է, որ փաստացի պատվերի շրջանակներում է եւ ցեղասպանությունը պետք է չօգտագործվի որովհետև Թուրքիայի պահանջն է, ուզում ես Թուրքիայի հետ հարաբերություններ, երկու նախապայման առաջին, Ադրբեջանից ստորագրում ես այն պայմանագիրը, որով Ադրբեջանն է պայմաններ թելադրում, պայման երկրորդ հրաժարվում ես ցեղասպանությունից, վերջ։ Հիմա օրվա իշխանությունները Հայաստանի այդ գործընթացի մեջ են, ոչ ավել ու ոչ պակաս։ Շատ կարևոր է այդ զոհի ծնկացի հոգեվիճակից, հիմա մեզ անուղղակի թե ուղղակի բերվում է այդ հոգեվիճակի, այսինքն Մարտի դաշտում պարտություն կրելը, 1 մարդկանց հոգեբանորեն ճնշելը, վախեցնելը պատերազմով, անընդհատ, այդ բարդույթն է մարդուն, որ անընդհատ փոքր երեխային միշտ վախեցնես, այդ վախերը իր մեջ նստում է, հիմա նույն հոգեվիճակը մեր ժողովուրդն է ապրում, եւ ինքը կոնկրետ կանխամտածված, դա որպես գործիք է, բացայտ ասում է, քաղ պայմանագիրը չընտրվեց, ինքը չվերարտադրվեց, պատերազմ անելու, իսկ պատերազմը ինչ է, մահ, այսինքն ինքը մեզ վախեցնում է մահով, թուրքական յաթաղանով, ադրբեջանական յաթաղանով։ Ես կարծում եմ, որ առաջին հերթին ուրեմն հոգեվիճակը փոխելու խնդիր կա մեր ժողովրդի։ Պարոն Նահապետյան, եկեք սկսենք նրանից, որ հայ ժողովրդի հոգեվիճակը իրականում փոխվել է Արցախի ազատագրմամբ, որովհետև 1000 տարում մենք վերջապես կարողացանք ազատագրել ինչ-որ մի տարածք եւ 80 քանի տարի հետո մեր ցեղասպանությունից հետո առաջին անգամ մեր մեջքը շտկեցինք, այդպես է թե ոչ։ Մենք չէ, որտեվ մենք այդ ամեն ինչի պատասխանը իրականում 600 տարի, ասենք, այդ պետականության կորստից պատասխանը ընտրվեց Արցախի ազատագրական պայքարով, որ իրականում մեր մեջքը շտկեցինք, մեր պատմական հայրենիքը ազատագրեցինք եւ հպարտ նայում ենք իրար աչքերի մեջ եւ հպարտ կանգնած էինք աշխարհի ցանկացած կետում, որովհետեւ մենք կարողացել էինք ազատագրել, մենք կարողացել էինք ի վերջո միավորվել, կայանալ
եւ հաղթանակ տոնել եւ մեծ թուրանական աշխարհի մի մասին թուրքական մեծ աշխարհին եւ ադրբեջանցիներին հասկացնել, որ այո, եկել է այն պահը, երբ որ հայ ժողովուրդը կարող է հաղթանակը իր տոնել եւ ազատագրել։ Բայց թշնամին նենք դավադիր ինքը անդադար աշխատեց այդ ուղղությամբ իր հայերեն ազգանունով, հայ ազգանունով արբանյակներին սնեց, փայփայեց մեր տարածքում, դրսի օտարետ գործակալներին բերեց, 30 տարի շարունակ աշխատելով այդ ուղղությամբ, ի վերջո հաջողեց իրեն մի քանի անգամ փորձեց, 2008 թվականին, հոկտեմբերի 27-ին փորձեց, հոկտեմբերի 27-ին ձախողվեց, դե պատերազմում պարտվեցին, մարտի 1-ին ինքը ձախողվեց, որովհետև նույն թուրանական աշխարհի հրեշավոր հարձակումներ մեր պետականության վրա, բայց ի վերջո 2018 թվականին իրեն հաջողեց եւ կարողացավ։ Այնպես որ մենք արդեն իսկ հաղթած եւ կանգնած ենք եղել, հիմա նորից այդ նվաստ, կոտրված ամեն ինչ անում է, մենք դեռ այդպեսին չենք, ուղղակի թշնամին չի հանգստանում եւ Նիկոլն էլ չի հանգստանում, ինքը ամեն օր իր հայտարարություններով, կոչերով ինքը փորձում է մեզ այդ դժոխքի մեջ նորից նետել, որ մենք նվաստ ենք, ստոր ենք, ցածր ենք, պարտվող ենք եւ արժանի չենք հայրենիքի, արժանի չենք հաղթանակի, արժանի չենք մեր պատմական հիշողությանը, մեր հայրենիքին եւ ինքը դեռ փորձում է եւ ինչի է նյարդային վիճակում ինքը Ալիևը հիմա կանդրադառնանք իրենց հայտարարություններին Էրդողանը հո առաջին անգամ չէ որ թուրքական դրոշ է այրվում իդեպ ես ասեմ այմ կողքը նստած է պարոն Նահապետյանը որ այն բացառիկ մարդկանցից է որ իրեն թույլ տվեց անգամ չէ շատ լավ արեցիք անգամ որն է ճիշտ էր այրել Ադրբեջանի դրոշը հիմա ինչ է sense հիստերիայի մեջ ընկել ինչ է տեղի ունեցել տևական ժամանակ դա հայապական դաշնակցության երիտասարդությունը մշտապես է կազմակերպել գիտեք ինչի որտեղ իրենց թվում է ոնց չի այս անգամ էլ կարող է չստացվել հանկարծ ազգային ուժերը կարող են գալ հայերը կարող են գալ իշխանության պատահական է Ադրբեջանի արտգործնախարարը ասում է չէ նախկին արտգործնախարար չպետք է գան Թուրքիայի արտգործնախարարը այնպես որ այս մտավախությունը ես կարծում եմ այստեղ մի փոքր իրավիճակը այլ է հիմա ասեմ այո այրել են այրվելու է եւ առանձնապես գործնականում դրանից ոչինչ չի փոխվի հա առարկայապես բայց ինչու հիմա Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը կեցվածք է դրսևորում ոչ ավել ոչ պակաս այլ պետության դրոշը Հայաստանի տարածքում այրելու կապակցությամբ հո ադրբեջանական դրոշ չեն այրել թուրքական դրոշ է այդ Թուրքիայի տրամաբանն Թուրքիայի արտգործնախարարությունը հա եթե կեցվածք դրսևորի իրենք կեցվածք ինչու Ադրբեջանը որտեղ պատասխանատուն Հայաստանի հետ աշխատանքների կուրացիայի, այսպես ասենք, Ադրբեջանն է, ոչ թե Թուրքիան։ Թուրքիայի կալիբրը եւ կարգավիճակը շատ ավելի բարձր է, քան Հայաստանի հետ աշխատելու, քան ուրեմն Ադրբեջանի եւ Ադրբեջանն է աշխատում։ Իսկ այստեղ վտանգը որն է։ Վտանգը ընտրություններն են։ Այսինքն, եթե մարդիկ կեցվածք են դրսևորում եւ վտանգը իրապես գնահատում են, որ օրվա իշխանությունների վերարտադրությունը կարող է մեր գլխին բերել օրհասական ճգնաժամային մի վիճակ, որով մեր պետության, պետականության, մեր ֆիզիկապես տեղ լինելության հարցը դրվի օրակարգում։ Այ դրա համար Ադրբեջանը շատ կտրուկ արտգործնախարարություն, երբ կարդում ես, ասենք, պահանջում է կառավարությունից, ես ուզում եմ անպայման այդ տողը ընթերցել, սա կարելի ասել բանա, ինչպես ասում են պետությունը, մետրոպոլիան իր վասալից բանա պահանջում, ասում է այսպես պետք է անես, ու վերջ, հələ փորձես չանել։ Ադրբեջանը Նիկոլից, հա, ես ուղղակի այդ Ադրբեջանի, չէ, այստեղ մի վարքյան ես ուզում եմ անպայման Կոչ ենք անում Հայաստանի կառավարությանը պատասխանատվության ենթարկել այդ գործողությունները կատարած անձանց գրված է Ադրբեջանի ԱԳՆ-ի հայտարարության մեջ։ Հայաստանի կառավարությունը պետք է ժամանակին կանխեր նմանատ ինչ է ասում նմանատիպ արշավը եւ ձեռնարկեր անվտանգության համապատասխան միջոցներ գրված է հայտարարության մեջ։ Ամեն օր հայկական դրոշը պղծող, հա, հայկական բոլոր խորհրդանիշները պղծող։ Միջև հիմա, բա եթե սա ասում է, դե այ պիղծ
այս սրի կատականք, դե մի հատ պատասխան, դու էլ հարց ուղարկի, ասա այդ քո պուրակը ինչի համար չես այրում ու ավիրում։ Միջև հիմա մեզ ստորացնելու պուրակ կա, չէ՞, դե հայ զինվորների հագուստով բան, որ այն բանը այգի է դարձել ադրբեջանցի երեխաների համար, որ տանում են, որ հնարավորինս ինչ հնարավոր է ինչ պղծություն ասես անեն, որ բավարարեն իրենց երեխաներին եւ այդ ոգով իրենց դասիրակեն։ Էլ չեմ ասում, որ քիչ առաջ պարոն Նահապետյանն ասաց, որ եղել է որ հայ զինվորներին փաթաթել են հայկական դրոշով եւ գնդակահարել են։ Բայց սրա համար հարցեր չունես դու տալու։ Չէ, իրեն արգելված է։ Մի հատ էլ վախեցած ինքը հայտարարություն է տարածում անմիջապես։ Չէ, Ադրբեջան-Հայաստան հարաբերություններում Ադրբեջանի արտգործ նախարարության կեցվածքը այլ պետության դրոշը Հայաստանի տարածքում ով է տվել իրան այդ իրավունքը։ Ով է տվել այդ իրավունքը։ Հա։ Հայաստանի օրվա իշխանությունը։ Այո, օրվա իշխանությունը, որ ինքը կարող է այսպիսի հայտարարություն իրեն թույլ տալիս, ասում եմ, եւ ոչ մի բան չկա, ասում է դու մեր խորհրդանիշները, մեր նախագահները, մեր գեներալները շարունակում են փակված մնալ, շարունակում են խոշտանգվել, հա, մեր երիտասարդները շարունակում են այնտեղ խոշտանգվել։ Ես իդեպ չեմ բացառում, որ որոշակի առումով քրեական հետապնդում այստեղ նախաձեռնի։ Հիմա գիտեք ինչ, այս ամեն ինչի ինչի համար ենք խոսում, պարոն Նահապետյան, որ մեր հետևորդները, մեր հայրենակիցները հասկանան, թե մենք ինչի մեջ ենք, որտեղ առջև հետո չասեն մենք ինչ կարող ենք անել մեզանից, չգիտես ինչի 18 թվականին, որ բացարձակ իրենցից բան կախված չէր, Նիկոլին այդ օտար ուժերը բերեցին դրեցին իշխանության, մարդկանց հավատացրեցին, թե իբրև թե իրանցից է, ձեզնից կախված չէր, ոնց որ մնացած երկրներում Զելենսկի, Սահակաշվիլի, ոնց բերեցին։ Տենց էլ Նիկոլին բերեցին, ուղղակի տես մեծ իմիտացիա լինել, այս սիրելի ժողովուրդ, իբր թե դուք եք բանարը բերել, այ 21-ին դուք եք բերել։ 21-ին պատերազմից հետո դուք եք գնացել ընտրություններով։ Տեսեք Նիկոլի ինչ է ասել, պարոն Նահապետյան։ Ակնհայտորեն, խնդրեմ, ակնհայտորեն սադրիչ բան է գնահատել։ Հայոց ցեղասպանության տարելիցի նախորյակին ապրիլի 23-ին Երևանում ՀՅԴ-ի կազմակերպված ժայռով երթի մասնակիցների կողմից Թուրքիայի դրոշի այրումը Armenpress-ին ասել է վարչապետի մամուլի քարտուղար Նազելի Բաղդասարյանը։ Վարչապետ Փաշինյանը դատապարտում է նման գործելակերպը, այն գնահատելով որպես անպատասխանատու եւ անթույլատրելի միջազգայինորեն ճանաչված պետության, հատկապես հարևան երկրի դրոշի այրումը պետության ղեկավարի կողմից չի կարող այլ գնահատականի արժանանալ, նշել է նա։ Հա, բայց օրինակ ասենք ժողովրդավարություն է։ Օրինակ, տարբեր երկրներում այրում են Իսրայելի եւ Միացյալ Նահանգների դրոշները, բողոքի նշան, ընդ որում այդ երկրները ուղղակիորեն հակամարտության մեջ չեն։ Այրեցին Իսրայելում Իսրայելի դրոշը ուղղափառ հрьяաները ասելով որ դուք պղծություն եք արել գնա իրենց երկրի դրոշը այրեցին, սա քայլեր ակցիա էր այն ամենի դեմ որ իրենց զինվորը գիտեք եկեղեցին Քրիստոսի արծարը այ դրա դեմ էր կատարում 3 է մեսիական հрьяաները քրիստոնյա հрьяաները Այսինքն այդ հələ երկիր, իսկ այլ երկրների տարածքում այրվում է Միացյալ Նահանգների եւ Իսրայելի դրոշը։ Այրվում է։ Բողոքի նշան, այսինքն եթե ժողովրդավարությունից եք խոսում, մարդու իրավունքներից եք խոսում, մարդը իրավունք ունի նման կեցված դրսևորել։ Այսինքն հիմա գիտեք ինչ, այս հայտարարությունը Փաշինյանը երբ տարածեց, երբ Ադրբեջանի արտգործնախարարությունը կեցված չէ դրսևորեց։ Այո։ Իսկ այդ կեցվածքից առաջ Փաշինյանը նման հայտարարություն տարածել է դրոշի։ Ոչ։ Այստեղից եւս մի ապացույց որ Փաշինյանը կատարում է ուղղակի Ադրբեջանի հանձնարարականները։ Այնտեղ ասում են, սա էլ երկրորդում է իր բառամթերքով։ Եթե դու ենթադրենք վտանգ ես տեսնում եւ այլն, դու ավելի շուտ ասեիր, քո երկրում ա եղել, կեցված դրսևոր, քան Ադրբեջանի արտգործնախարարությունը, չէ։ Ադրբեջանի արտգործնախարարությունը հայտարարություն տարածեց, նոր այդ հայտարարության հիման վրա դու կեցված ես դրսևորում մամուլի քարտուղարի շուրթերով։ Ընդ որում մամուլի քարտուղարը միակն է, որ իրավունք ունի երկրի ղեկավարի անունից հանդես գալ։ Այսինքն երկու անձի խոսքը նույնականացում է։ Եդ նույնն է թե Փաշինյան Նիկոլն է ասել Նազելի Բաղդասարյանի արտահայտմամբ։ Եվ այստեղից հետևություն սա եւս մեկ անգամ ցույցիչ է, որ Ադրբեջանի կեցվածքը Փաշինյանի համար օրենք է։ Ասեմ այսպես, հանձնարարականների նման բան է, հանձնարարական է գալիս։ Նո օրենք չասենք, օրենք իրավական ակտ է, հանձնարարական է։ Նա կեցվածքը Նիկոլի համար օրենք է, չարկերտավորել։ Բայց այստեղ նաև ուրիշ հետաքրքիր բան կա։ Թուրքիայի դրոշն է այրվել։ Ինչու Թուրքիան չի խոսել, որտեղ Թուրքիայի կարգավիճակը, ստատուսը
բարձր է, Հայաստանը Թուրքիան չի խոսում։ Անգամ այդպես եք, հա, մտածում։ Չէ, այդպես է, բայց հիմա եթե դրոշի խնդիր, հա, Ասենք ասա գնա մի հատ դրանով զբաղվի, էլի, հա, տենց Ալիևին ասում եմ գնա այդ Նիկոլով զբաղվի այդ։ ասելա չհասկացա, ես քեզ չեմ տվել կուրատորը դու չես։ Ես դի խոսեմ, հələ մի հատ գնա հայտարարություն արգոս։ Դրա համար արգոս։ էլ բանը գնում ասում են պապա, բաց խալա իրան պահել, ինչ էր ասում, այնտեղ էսենց հարցեր ունենք, մենք ձեզ այդ սահման ուզում ենք բացել, բայց չէ, գնում չէ խնդրողի բանի դերում էր, չէ, Ալենը գնացել ինչ էր խոսում։ Այսինքն ասածս հետեւյալն է, սա խոսում է Հայաստանի 101%-անոց ինքնիշխան երկրի եւ 102%-անոց ինքնիշխան կառավարության մասին։ Այսպես էլ ապրում է։ Այո, որ խոսում է մենք ինքնիշխան ենք։ Իդեպ ինչքան խոսեց ինքը ինքնիշխանության մասին, որ մենք պահում ենք սապոկներից, ռուսական չգիտեմ ինչերից ինքնիշխան, ինչքան խոսում է դրա մասին, այդքան ավելի մխրճվում է Ալիևի ու Էրդողանի տակ։ Իմիջիայլը ցեղասպանություն, որ ասում են ցեղասպանության ճանաչելն ինչ է, ցեղասպանության ճանաչել առաջին հերթին արդարության վերականգնումը եւ ցեղասպանության ճանաչել, որ նշանակում է, որ կանխարգել է հետագայում տեղի ունեցող ցեղասպանությունները, ճիշտ է։ Իսկ ինչ տեղի ունեցավ 21-րդ դարում, նախ 20-րդ դարում սա կյանքը ցույց տվեց, որ իսկապես այդ ժողովուրդը ցեղասպան է եւ Ադրբեջանը եւ Թուրքիան, եթե նախորդ դարում ցեղասպան Թուրքիան էր եւ ցեղասպան Թուրքիայի հովանավորությամբ քիչ թե շատ բան ազատություն հենց որ ստացավ Ադրբեջանը, այն որ դուք անդադ ասում եք ինչ որ տահասներ կամ դեբիլներ տահաս, ինչ ասեմ, որ ասում են մենք Ադրբեջանի հետ կողքի ապրել ենք, հիմարներ երբ եք ապրել, երբ որ կար սովետական միություն եւ կար մեծ վերահսկում, ճիշտ է։ Ասում ենք կողքի ապրել ենք։ Սովետական միությունը չէր հասցրել փլուզվել, մի անգամից ցեղասպանություն արեցին Բաքվում, Սումգայիթում, Կիրովաբադում։ Հա, Մարաղայում ինչ արեցին։ Ինչ արեցին։ Մի անգամից օրեր ցեն ժամերի ընթացքում, հələ դեռ չէր փլուզվել է սովետական միությունը։ Փլուզման ինչ որ տեղեր արդեն թուլացել էր, մի քիչ ոստիկանական համակարգը թուլացել էր։ Բա դուք ո՞նց եք պատկերացնում, ով է ձեզ պաշտպանելու, որ ադրբեջանցիներին բերեն լցնել, ով է ինձ պաշտպանելու, ով է ձեզ պաշտպանելու, որ պատրաստում եք վեր ընկնեք ձեր տանը ամսի 7-ին ընտրությունների չգնալ կամ գնաք ես դավաճան տականքներին, թրքահպատակ վիժվածքներին ձայն տակ։ Ասում եմ մենք ինչ ա եղել ապրել ենք եւ կանխարգելում տեղի ունեցավ ինչի համար են ասում ճանաչել ինչի են առաջին երկրորդ երրորդ նախագահի ժամանակ քանի երկրներ են ճանաչել ընդ որում երկրներ են եղել որտեղ որ ցեղասպանության մերժումը ինչպես Ֆրանսիայում դա դատապարտելի քրեորեն դատապարտելի է հետապնդելի է այսինքն այդպիսի երկրներ անգամ կան հիմա Ռուսաստանի Դաշնությունը 95 թվականին հայոց ցեղասպանության վերաբերյալ իրավական ակտ է ընդունել բայց մինչ այդ երևի ճիշտ կլներ մեր վեհապար հայրերի խոսքը հա որ ասել են հետո նոր անցնենք որտեղ շատ ավելի ճիշտ կլինի մեր ինչ է ասել հայ ժողովրդի պահանջատիրությունը չպետք է նահանջի որքան էլ տարիները մեզ հեռացնեն 1915 թվականից հայոց ցեղասպանությունը երբեք չպետք է ստվերվի հայ ժողովրդի հավաքական գիտակցության մեջ հայտարարել է Մեծիտան Կիլիկիո կաթողիկոս Արամ առաջինը այսօր նաև վեհապար հայր վեհապար որ խոսքը հիմա փոխանցեմ նաև դատապարտել է խոսել է Ծիծեռնակաբերդից Սամվել Կարապետյանն է դատապարտել խոսել Հայաստան Դաշինքի ծրագրային դրույթներից հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման շարունակական սատարումը ոչինչ չի մոռացվելու գրել է Ռոբերտ Քոչարյանը ցեղասպանության երկրորդ նախագահը ցեղասպանության աղետալի դեպքերից հարյուրամյակ անց երբ թվում էր թե նման սոսկալի հանցագործությունները մնացել են անցյալում ցավոք նոր ցեղասպան գործողություններով հայաթափվեց Արցախը բրավո մեր վեհապարին միշտ ամեն առիթով խոսում է սրա մասին բռնությամբ տեղահանվեցին ավելի քան 120,000 արցախցիներ ասված է ամենայն հայոց կաթողիկոսի ուղերձում այո եւ ինչի համար ես ասեցի որ կանխարգելիչ նշանակություն ունի, բայց եւ սա պատրաստվում է հրաժարվել, այն դեպքում երբ որ նախորդ դարում եւ այս դարում մենք տեսանք թե ինչ ցեղասպանական գործողություններ տեղի ունեցան Արցախում եւ դա շարունակվելու է, եթե Նիկոլը մնա եւ եթե ադրբեջանցիները գան Հայաստան եւ եթե այստեղից ռուսական ոդկը վերջնական կարողանան հեռացնեն, ժամերի ընթացքում են մեզ հաջորդ ցեղասպանությանը բերելու, վերջնական բնաջնջելու, ինչը ցավոք սրտի դուք չեք գիտակցում ու չեք ուզում հասկանալ, որ ձեզանից ինչքան բան է կախված, մի հատ գնալ եւ ընտրության մասնակցել ընդամենը։ Չենք ասում, որովհետեւ ուժի։ Գնում ես մասնակցում, այո, ընդամենը գնում ես մասնակցում։ Նրանք ովքեր տանից դուրս չեն գալիս, դա
քաղ պայմանագրի էլեկտորատը չի։ Դա ընդդիմադիր է։ Այո, Այդ չէ, ընդդեմ- բայց հանկարծ չգնալ եւ չասել գնում եմ բոլորին դեմ, որ նիկոլական ուժ է, Կարքին Հայկո, որ սև ու սպիտակ բաժանող ուժ է եղել, ինչ որ գարշանքների։ ինքը տվեց։ Այո, մոռացել եք, ասեց սև ու սպիտակ բաժանել, այսինքն չգնալ եւ չմսխել ինչ որ ուժերի։ Խոսքս ընդդիմադիրի մասին է։ Կոնկրետ հստակ ասենք 3 ուժի մասին է։ Երկրորդ նախագահի ուժը Հայաստան Դաշնքի Սամվել Կարապետյանի ուժը, Գագիկ Ծառուկյանի ուժը, շատ կոնկրետ։ Շատ կոնկրետ գնում եք այս 3 ուժերից ինչ որ մեկին ձայն եք տալիս, վերջ։ Ուրիշ բան չկա, ուրիշ մտածելու բան չկա։ Հիմա գանք նախագահին, հա, Ռուսաստանի Դաշնության։ Այստեղ շատ հետաքրքիր է, կարծես թե բանը կոնտրաստ է տալիս։ Փաշինյանի նոր ես ընթերցեցի ուղերձի մեջ հայոց ցեղասպանության բութ մեծ եղեր ու դրանից հետո միշտ մեծ եղեր։ Հիմա Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսքը գլուխ ենք խոնարհում հայոց ցեղասպանության 100,000-ավոր զոհերի իշտակի արչև։ Սա Ռուսաստանի Դաշնության նախագահի այսօրվա ուղերձը օրվա կապակցությամբ։ Անպաշտպան մարդկանց կոտորածը հետևանքները ցույց են տալիս կրոնական ատելության, ազգայնականության հրահրման հետևանքները։ Բարօրություն եւ բարգավաճում ենք մաղթում բարեկամ հայ ժողովրդին, բայց ամենակարևորը, որ փաստացի դիտվում է որպես ցեղասպանություն, առավելս որ 95 թվականին Ռուսաստանի Դաշնությունը Պետդուման ընդունել է սա եւ ասում է հաջորդ միտքը Ռուսաստանի Դաշնության դիրքորոշումը այս հարցում միշտ անփոփոխ է եղել եւ արտացոլված է Ռուսաստանի, Մեծ Բրիտանիայի եւ Ֆրանսիայի համատեղ հռչակագրում, որը դատապարտում է հայ ժողովրդի նկատմամբ բռնությունը որպես մարդկության եւ քաղաքակրթության դեմ հանցագործություն։ Այսինքն ես որակումների աշճանն եմ տալիս երկրի ղեկավարի, Մեծ Դաշնակից երկրի եւ Հայաստանի օրվա իշխանությունների։ Ամենակարևորը ես հիմա այսպես անցում անեմ, որտեղ փոխկապակցված է, այստեղ մի շատ կարևոր նաև Իհարկե հենց Մոսկվայում, Մոսկվայի հայկական եկեղեցում հիշատակի կարգ է մատուցվել հայոց ցեղասպանության 1.5 միլիոն անմեղ զոհերի համար։ Հիմա հաջորդ այստեղ կարևոր երկրորդ շեշտադրումը Փաշինյանի կողմից կատարված ուղերձում այսպեսի մի միտք արտահայտում, կարծես թե դրա ժամանակն էր, բայց կարծում դրա ժամանակը չէր, բայց ինքը արդեն բաց չի թողում, հաշվառները, որ լսանը մեծ է, նայելու են, կարդալու են եւ այլն, եւ նաեւ դա ուղերձեր այլ երկրների, մասնապես Ադրբեջան, Թուրքիայի։ Պարզում է, որ ինքնությունը եւ հայենիքը նույնական է պետության հետ։ Ասում է պետությունը, հայենիքը պետություն է, ինքնությունը պետություն է։ Մի պահ երբ կարդացի, ինձ անկեղծ ասած, ինձ թվաց, թե դա բանը սխալ է գրած այլ աղբյուրից։ Հետո մտա պաշտոնական աղբյուրը, վարչապետի պաշտոնական կոչեցյալ է աղբյուրը, նույն ձևակերպումն էր։ Հետո ինքս ինձ հարց եմ տալիս, ասում եմ, եթե օրինակ 40-ից 80 միլիոն տարբեր գնահատականներով քրդեր կան, աշխարհում ամենամեծ էթնիկ խումբն է, որը պետություն առ այսօր չունի։ Թեև տվելա մեծ զորավար, իդեպ մահմեդական եզակի զորահրամանատար, որը կարողացել է նվաճել Երուսաղեմը, Սալադինը, ազգության քուրդ է եղել։ Միակն է իդեպ։ Էրդողանը ուզում է կրկնի սա, այդ Երուսաղեմի վրա, որ ատամներ է կրճտացնում, ինքը ուզում է պատմության մեջ որպես երկրորդ մահմեդական ղեկավարը մտնի, որը կարողացել է Երուսաղեմ գրավել եւ ազատագրել Ալ-Ակսա մզկիթը, իսլամի երրորդ սրբավայրը իսլամ աշխարհի։ Հիմա երբ նայում ես այդ տրամաբանությամբ քրդերը չունեն պետություն, այսինքն քրդերը չունեն հայրենիք, քրդերը չունեն պետություն եւ քրդերը չունեն ինքնություն, այսինքն եթե քուրդ ինքնություն չկա, քուրդ ժողովուրդ չկա։ Վահ, փաստորեն 80 միլիոն քուրդ չկա։ Ուրիշ բան ասեմ, ՄԱԿ-ի անդամ երկրների թիվ մոտ 200 է, 200 պետություն, 197-198 պետություն։ Հիմա հարց, երկրի մուրակի վրա ապրում են 1000-ից ավել ազգեր, ազգություններ, ժողովուրդներ, որոնցից 200-ը կամ էթնիկ մի խմբով կամ որպես տարբեր էթնիկ խմբերի միավոր ունեն պետություն, բայն մնացածները, այսինքն եթե նրանք չունեն պետություն, ուրեմն չունեն հայրենիք։ Օրինակ, Իրանում բնակվում են մի շարք էթնիկ խմբեր, ազարիներ, բելուժներ, պուշտուններ, արաբներ, որպես հիմնական էթնիկ խումբ եւ պարսիկներ։ Այսինքն հիմա դուրս է գալիս, որ այդ իմ նշած ժողովուրդները ապրում են իրենց բնորանում, որպես բնիկ ժողովուրդ, իրենք իրանական բարձրավանդակի ժողովուրդ են։ Տաջիկներ կան, տաջիկներ ուղղակի թիվը փոքր է։ Ես ասում եմ հիմնական էթնիկ խումբը, բայց եթե իրենք չունեն պետություն, որպես
էթնոպետություն։ Բելուժները չունեն, փուշտուները չունեն։ Այսինքն ինչ, այտենց ազգ գոյություն չունի, այտենց ինքնություն չկա, դրանք է գոլոշացան։ Այսինքն այս ասացի իմաստը որն է, ինչու է նման բան ասվում։ Ասվում է շատ պարզ պատճառով, որ մենք հայերս մեր 29743 կիլոմետրի մեջ պարփակվում ենք ու դրանով ապրում ենք։ Մեզ ոչ մեկ չի նեղացնում։ Մենք որ թե հավակնություն չունենք ոչ Թուրքիայի հանդեպ ցեղասպանության պահով, ընդ որում ցեղասպանության որակումներ է տալիս։ Ասում է այդ ցեղասպանությունը տեղի է ունեցել ինչ որ արտաքին ուժերի։ Բայց Թուրքիայի պետությունն չեղավ, պետական մակարդակով որոշում է կայացվել ցեղասպանությունը իրականացնելու։ Այդ պետության իրավահաջորդը ներկայիս Թուրքիայի հանրապետությունն է եւ իր ղեկավարները։ Այսինքն երբ որ վերացական բան է ասվում, Վագրուկ Դաուկլը խոսակցություն, այստեղից հետևություն ինչու է դա ասվում, որ Թուրքիայի վրայից ներկայիս պետության վրայից սլակները հեռացնի։ Այսինքն պարզվում է ինչ-որ միջազգային Սան Ստեֆանոյի պայմանագիրը, ռուս-թուրքական պատերազմ հարաբերություններ սլակները անուղակի նորից տանում են Ռուսաստանի վրա։ Այսինքն ինչ Թուրքիա պետությունը, որը կազմակերպիչներ եւ կատարողներ ցեղասպանության կապ չունի, հիմա Արցախի պահով գանք։ Փաստորեն Արցախի հետ կապված դեպքերը եւս մոռանում ենք, որովհետեւ Ադրբեջանի պահանջն է։ Եկեղեցին քանդեցին, Հայաստանի օրվա իշխանությունները իմ ձևակերպմամբ ասում է իրանց գործն է։ Ինչ կուզեն կանեն։ Մենք չենք խառնվում։ Եվ այս առումով շատ կարևոր է, որովհետեւ մենք գիտակցենք, որ նոր էլ ընթերցվեց շատ հետաքրքիր կարևոր փաստ։ Ուրեմն Ադրբեջանի արտգործնախարարությունը կեցվածք է դրսևորում, որին է հետևում դրոշի այրելու հետ կապված Փաշինյանի կեցվածքը։ Ահա, կեցված պիտի դրսևորը, չէ, սա չէ, մեծը չեն, որ կա կենտրոնի Ստեփանակերտի 3 որ ավերեն են։ Այո, 3 դրա մասին հարցնում են, մարդը անգամ չի ուզում, հավիրված։ Ստեփանակերտի կենտրոնում։ Հետաքրքիր է, ես երեք էլ ասեցի, ձայն կհանեն Հրանտ Վարդանյանի որդիները, ամենամեծ գումարը Հրանտ Վարդանյանն էր կարծեմ, կամ մեծ գումար տվողներից մեկը Հրանտ Վարդանյանն է եղել, ոնց է բոլորի հիշատակները սենց բնաջնջելով գալիս, ջնջելով։ Եվ պարզվում է սա Ադրբեջանի ներքին գործն է։ Այո։ Բայց Հայաստանում Թուրքիայի խորհրդանի շանսացող դրոշը այրվում է բողոքի նշան Թուրքիա պետության կողմից հայերի ցեղասպանության կազմակերպության սա սադրիչ բան է, դատապարտելի է, սա է։ Բա մի հատ դատապարտի, բա խոսի, ասա ցեղասպանությունը շարունակվել է Արցախում, ասա որ հիմա էլ է շարունակվում, Հայաստանի տարածքները օկուպացրել են։ Գերիներին չեն վերադարձնում, ասա բա մի հատ։ Ասա ինչ նկրտումներ ունի Ալիևը, ինչ նկրտումներ ունի Թուրքիան, Էրդողանը, ինչ են հայտարարում։ Ինչ ծրագրեր ունեն հայերի հետ կապված, ոնց են բնաջնջելու, ասա բա, չգիտես դրա մասին։ Բա դու չգիտես, բա դու մտածում ես Արցախի կեսը կտաս, հանգիստ կնստես, ամբողջ Արցախը կտաս, հանգիստ կնստես, Հայաստանի տարածքները կտաս, Սյունիքից, Գեղարքունիքից չես նստում, չէ։ Հիմա էլ ասում է 300,000 ադրբեջանցի են բերելու։ Հիմա էլ ասում է քո սահմանները չեմ ճանաչում։ Ինչի՞ չի ճանաչում սահմանները։ Տարածքային ամբողջականությունը Հայաստանի չի, ինչ 29700, ինչ 29000-ի մասին է խոսքը, պարոն Նապետյան, նախ չկա արդեն այդ 29000-ը։ Արդեն ինքը հանձնել է, արդեն տվել է։ Էլ չեմ ասում իրաց ապագա նկարտումները, թե ինչ են մտածում, ինչ են տանելու Հայաստանից։ Հայաստան չպիտի լինի, էսա ծրագիրը։ Արեմեցյան Ադրբեջանի ղեկավարության կեցվածքը այս տարածքը, որտեղ մենք ապրում ենք եւ անվանում ենք Հայաստանի Հանրապետություն, դա ըստ Ադրբեջանի նախագահի Արեմեցյան Ադրբեջանն է ամբողջովին ես պատմական հայրենիքն է։ Եվ որտեղ իրավունք ունեն վերադառնալու ըստ Ալիևի անցյալ տարի սեպտեմբեր ամսին ՄԱԿ-ի Այս հայրենիքը չէ, պարոն Նահապետյան։ Սեպտեմբեր ամսին մերն է, հայրենիքն է, չէ, հայրենիքն է, այդպես չէ, մեր հայրենիքն է նաև Արարատը, մեր հայրենիքի ամենասուրբ սարերից, որտեղ մարդկության ֆիզիկական վերածնունդը սրա այդտեղից։ Ուրեմն հայրենիքները սովորաբար գերեվարվում են, բայց դրանից ինքը քո էթնոսի ձևավորման, կայացման, զարգացման
խորհուրդները կրող տարածքը չի փոխում իր բնույթը։ Ընդ որում այդ հայնիկի պահով ինքը եւս ուրեմն կեցվածք է դրսևորում, այստեղ բանի հետ կապված։ Հիմա ես ասեմ, ես շատ կարևոր է հասկանալ իր ամբողջ նարատիվները։ Ես հիմա կընթերցեմ։ Այս հետևում են մեր գանձերներն, հետևեք սիրելի հայրենակիցներ, ինչ է հանձնել, ինչ է պատրաստում հանձնել 320 սրբավայր եկեղեցի։ Չէ, սա մերը չի, սա մեր հայնիկը չի։ Իդեպ հայնիկը ինքը իր մեջ հոգևոր էլեմենտ ունի։ Հայնիկը բնակատեղին չի։ Մարդը որտեղ ապրում է այդտեղ եւ հայնիկ չի ընդունում, դա իր ապրելու տեղն է։ Բնակավայր, դու էլ կոչվում ես բնակիչ։ Հիմա Փաշինյանի այս քարոզչական նարատիվները, որ ինքը նաև հայտարարություններ ուղերձներով տարածում է, իրականում այսպիսի մոտեցում է, որ մենք այստեղ բնակիչ ենք։ Այդ բնակիչը կգտնի, որ այստեղ լավ չի ապրելու տեղը, ասենք կգնա Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Եվրոպա, Կանադա, Ավստրալիա, բնակիչ։ Օրինակ Հնդկաստանից եւ այլ վայրերից այնտեղի ապրողները, որոնց հայնիկը Հնդկաստանն է, որոշում են, որ իրենց համար շատ ավելի լավ է գալ Հայաստան։ Իրենք գալու են Հայաստան եւ չեն դառնալու այս տարածքը իրենց համար հայնիկ, իրենք որպես բնակիչ են գալիս։ Այսինքն իրականում բնակչի եւ հայնիկով ապրող մարդու տարբերությունը խիստ էական է։ Եթե բնակիչը վտանգ է զգում, սկզբունքորեն ինքը շատ արագ այդ բնակավայրը լքում է։ Ասենք պաշտպանելու խնդիր կա, ասում է դե լավ հիմա խի կյանքս տամ, գնամ ուրիշ տեղ կապրեմ։ Մարդ, որը այդ տարածքը իր համար հայնիկ է դիտում, ինքը պատրաստ է նաեւ այդ հայնիկի համար, որը սրբություններ կա, պատմություն կա, պատմական հիշողություն կա, ինքը պատրաստ է այդ հայնիկի համար նաեւ գնալ զոհաբերությունների, ճիշտ է։ Հիմա մեզ մոտ քարոզչական ամբողջ նարատիվը նա է, որ այս տարածքը ինքը բնակատեղի է, որտեղ օրինակ կյանքի իմաստը հետեւյալն է, ուրեմն լավ ապրել, փող աշխատել, որ շատ փող ծախսես։ Դուք հասկանում եք, այստեղ հայրենիք, սրբություն, պատմություն, պատմական հիշողություն, մշակույթ, հավատ, չկա ոչ մի բան։ Այսինքն միայն նյութն է, նյութը քո վրա տիշխի։ Մեծ հաշվով իշխող մի գործիք կա երկիր մոլորակի վրա, դա կոչվում է ֆեդերալ ռեզերվային համակարգ, որը դոլարն է տպում, վերջ, այսինքն դոլարի իշխանության ներքո է ապրում։ Տերն էլ ասում է կամ իմնես կամ մամոնայինը։ Նու այսօրվա մամոնան դոլարն է, այն ժամանակ ասենք ոսկին է եղել։ Եվ կա էական ջրբաժան։ Էական ջրբաժան հետևյալն է, երբ որ մեր մոտ սուքի հաջորդ օրը քեֆ ուրախություն չեն անում։ Դա շատ նորմալ է։ Մենք հիմա դրա մասին կխոսենք, շատ լավ հիշեցիք այդ թեման։ Ապրիլի 24-ին Հանրապետությունը ոգեկոչում է 1915 թվականի հայոց ցեղասպանության տարելիցը եւ խոնարհվում զոհերի հիշատակի առջեւ գրել է Էմանուել Մակրոնը։ Սա արի թե հիշելու, փոխանցելու, ընդգծելու այն անկախտելի կապը, որը միավորում է Ֆրանսիային Հայաստանին, իսկ ֆրանսիացիներին հայերին։ Այո, այստեղ դուք ճիշտ եք։ Ֆրանսիա-Հայաստան ինչ որ ներքին էներգետիկ մեծ կապ կա, բարեկամություն կա, ֆրանսիացիներ եւ հայեր հետ կապը կա, բայց այստեղ հարց է ծագում, ինչի ու մղեցիք դու Էմանուել Մակրոն, որ տեղի ունենա հաջորդ ցեղասպանությունը հայ ժողովրդի հետ Արցախում, քո թեթև ձեռքով տամբացնելով Միշելի, որ գրողի ծոցն է Միշելը, ապագայում Մակրոնն էլ այդ գրողի ծոցը կմնա, բայց մենք ունենանք մի հատ կորցրած մեծ հրաշք հայրենիք Արցախ աշխարհ։ Այո, այս եվրոպական երեսպաշտությունն է, էլի մի կողմից քեզ մղում են, տանում են ցեղասպանվելու, շատ լավ հասկանում էին, չէ՞, իրենք այն ինչ որ եթե ինքը այս տականքը հայտարարում է, որ Արցախը Ադրբեջան է եւ վերջ, դրան ինչ էր հաջորդելու, դրան հաջորդելու էր ցեղասպանություն, բառից բուն իմաստով հայաթափել, որ ցեղասպանություն տառն է, բայց իրենք քանի որ վայրի եւ հրեշավոր ժողովուրդ են ցեղասպան, որտեվ իրենք այդպես են 30 տարի կամ տևական ժամանակ իրենք մի քանի սերունդ այդպես են կրթել, որ մորթի, սպանի, պղծիր, քրիստոնյա, հայ ժողովրդին եւ իրենք անգամ դատարկելու ընթացքում էլ պայթեցրեցին, այրեցին, չէ՞։ Այո։ Բենզինի այդ բանը մի հատ դայլ արեցին, գլխատեցին երեխաներին, սարսափուբանացրեցին, սա այս տականքն էլ հայտարարեց, որ դուք մենակ եք անպաշտպանեք, ես չեմ կարող ձեզ օգնել, մղեցին ցեղասպանության հայ ժողովրդին հերթական անգամ։ Եվ նորից ու նորից պիտի հիշել ցեղասպանության ճանաչումը, դա նաև պատասխանատվություն է,
Պատասխանատվություն, որ նորից չկրկնվի, որ Թուրքիան չհամարձակվի նորից ցեղասպանություն իրականացնել, որ Իսրայելը չհամարձակվեր Գազայում ցեղասպանություն իրականացնել։ Եթե Թուրքիան պատժվեր, գուցե Իսրայելը չհամարձակվեր հիմա ցեղասպանություն իրականացնել կամ Ադրբեջանն ու Թուրքիան համարձակվեին Արցախում նորից ցեղասպանություն իրականացնել կամ հիմա այնպիսի պլաններ ունենան, որ այս կամ այն կերպ Հայաստանը հայաթափելու են եւ այստեղ հայ չի ապրելու։ Որտեւ անպատիժ են մնացել։ Ցեղասպանությունը ինչից է գալիս, անպատժելիությունից է գալիս, որտեւ գիտեն կիրականացնեն եւ չեն պատժվի։ Բայց այսօր Բերանը չի պատտում, որ ասի այդ 1 միլիոն հայերը Բաքվում, Սումգայիթում, Կիրովաբադում, Արցախում ապրող, ինչ պիտի անեն, ով է փոխհատուցելու։ Ով է դրա պատասխանը տալու։ Ես ուզում եմ կարևոր քաղաքական ասպեկտով նայեցիք, ուզում եմ ես գնահատել հետևյալը։ Ցավոք սրտի մեր մոտ որոշակի վերաբերմունք կա ֆրանսիացի ժողովրդի նկատմամբ խիստ դրական, որը ես շատ նորմալ եմ ընդունում, որտեվ այդ այն ժողովուրդն է եւ այն տարածքն է, որ ցեղասպանությունից հետո ապաստան է տվել, մեր հայրենակիցներից շատերը կայացել են, ցեղասպանություն հայդատի պաշտպանության առաջամարտիկ դարձել է Ֆրանսիայում հայությունը, հավաքական առումով եկեղեցու առաջնորդությամբ, այդ առումով մենք երախտապարտ ենք, բայց ցավոք սրտի Ֆրանսիայի ներկայիս վարչակազմի կողմից կատարող քաղաքականությունը ուղղակիորեն հակոտնյա է նախ այդ պետության եւ ժողովրդի շահերին եւ Հայաստանի Հանրապետության ու մեր ժողովրդի շահերին։ Ես ուղղակի հիշեցնեմ, որ Հետևեք, այդ ավարտեց, այդ մեր գանձերն էր, որ Նիկոլը տվել է եւ պաղցում է։ Լավ, ներողություն, պարոն Ակոչյան։ Եվ այդ առումով 2022 թվականի հոկտեմբերի 6-ը Պրահան մեր համար ամենաճակատագրական օրն է։ Ես նորից եմ ասում, մենք 44 օրայում կռվեցինք, չպարտվեցինք, Արցախը կար, դիմադրությունը կար, զինվածությունը կար, Հայաստանի հետ կապը կար, այո, որոշ տարածքներ կորուստ ունեցանք, բայց դրանով հարցը չէր լուծվել։ Եվ Ալևին հնարավորություն տվեց միայն 22 թիվ հոկտեմբերի 6 Պրահա որոշում, որով Արցախը դարձավ Ադրբեջան, այսինքն Ալևին իրավունք տրվեց ռազմական գործողություն անել տարածաշրջանում շահեր ունեցող պետությունների ղեկավարներին հիմնավորելով, որ ինքը ոչ թե պատերազմում է, այլ հակահաբեկչական գործողություն է անում, որտեղ այդ տարածքում իր պետության տարածքում որն է Արցախը, կան զինված բանդաներ։ Բնականաբար զինված բանդաների դեմ պետությունը պատրաստ չի անում, հակահաբեկչական գործողություն է անում։ Եվ հիմա կոնկրետ Եվ հիշեցնենք, որ Արցախի ժողովուրդը այդ 120,000-ը, որ մնացել էին այնտեղ, իրենք պաշտպանված էին նոյեմբերի 9-ի, ճիշտ է։ Այո, նոյեմբերի 9-ը եւ եւս երակոմ, 3 երակոմ, 4 երակողմով պաշտպանված են, որ հարցը պիտի լուծվի։ Հանրապետությունը շարունակում է Եվ միջանց կար Հայաստանի հետ, այո, բայց ճիշտ է։ սրիկան այնպես արեց, որ ուզում եք Հայաստան մնա, ուզում եք, չգիտեմ, Սյունիք մնա, Միջանցք մնա, պիտի Արցախը տանք։ Հետո Միջանցքը տվեց, հեսա դե կասի, որ ուզում եք Այ հիմա գալիս ենք հաջորդ։ Բայց չի ասելու, որտեվ իրենք էլ կտոր չեն վերցնելու։ Եթե ինքը այս ընտրություններին մնաց, ամբողջն են վերցնելու։ Ֆրանսիան հիմա բավականին ակտիվ է բոլոր ոլորտներում, Հայաստանում, այդ թվում նաև պաշտպանական ոլորտներում, պաշտպանության նախարարությունում։ Ես մեծ վտանգ եմ զգում, ինչու, որտեվ Ֆրանսիայի ներկայիս վարչակազմը, որն էր նախորդիվ կատարած գործողությունների համահեղինակներից մեկը Արցախի հայաթափման, խնդիր ունի, օրինակ, ինչ խնդիր։ Այսինքն, ինչ կարող է Ֆրանսիան անել Ադրբեջանին, Թուրքիային, որի գինը Հայաստանը լինել։ Օրինակ, ինչու 1916-ից մինչև 1921 թվական Կիլիկիայի Հայաստանում, որտեղ 400,000 հայ էին ապրում եւ տրվել էր Ֆրանսիայի պրոտեկտորատի կառավարման ներքո անվտանգության ապահովման 100%-անոց երաշխիքներով 1921 թվականին Ֆրանսիան թեթև ձեռքով մեկ ստորագրությամբ այդ տարածքը եւ հայությանը նվեր տվեց Թուրքիային եւ 100,000 կոտորած, որից 30,000-ը երեխա։ Հիմա սա ինչու եմ հիշում եւ ինչ կարող է անել Ֆրանսիայի Մակրոնի այստեղ գալը, ինչ վտանգ կա իր մեջ։ Ես կարող եմ ենթադրել։ Իդեպ ակցիաներ է կազմակերպում, ես կուզենայի, որ դուք նաև դրա մասին խոսեր, ես կարծում եմ, որ այս անգամ եւ մեր ձևովը եւ բոլորը բացի այն, որ իրենք հրավիրեցին, որ գնա տեսնի Մակրոնը, Սամվել Կարապետյանը եւ Հայաստան դաշինքը բոլորը պիտի կազմակերպեն ակցիաներ գերիների նկարներով, կորցրած Արցախի նկարներով, այս ամեն ինչով, որ դուք եք նախ ձեր ձեռքերը արյան մեջ է հայաթափման եւ հայրենի կորցները եւ դուք եք պատասխանատվություն եւ այդ ձեր ստերով, ձեր այդ սրիկայությամբ այդ հայ ժողովրդին հիմա էլ գալիս եք հերթական անգամ մոլորեցնեք, որ դահիճին ու թշնամուն նորից ու նորից մեր գլխին պահեք։ Ես հիմա մտածում եմ,
ոչ միայն այս պահին, ընդհանրապես Ֆրանսիայի վիճակը էներգետիկ առումով հոսանքի արտադրության։ Ֆրանսիան աշխարհում եզակի միակ պետությունն է, որի հոսանքի արտադրության 80%-ը ատոմականներն են տալիս։ Ֆրանսիան ատոմականների համար միակ վառելի քանսացող ուրանը բերում էր աֆրիկական 3 պետությունից։ Հիմա այդ պետությունները այլևս Ֆրանսիային չեն տալիս, ընդ որում տանում էր կոպեկներով, արտաքին բաց հանքարդյունաբերությամբ էր զբաղվում եւ շրջակա միջավայրը եւ տեղի 100,000-ավոր քաղաքացիներ բնականաբար ռադիացիոն ֆոնի մեջ են։ Հիմա Աֆրիկայից հիմա չի ստանում, օրինակ հիմա Ֆրանսիան ոնց այդ բացը լրացնի, այսինքն որտեղ կա, հիմնականում ասենք ունեցողներից Ղազախստանն է, որը վաճառում է, այսօր թիմեք վաճառող երկիրն է, ուրանը, ասենք լավ Ղազախստան, բայց այն գներով չի գնելու ինչ որ Աֆրիկայում կոպեկներով էր տանում, հետո Ղազախստանից Ֆրանսիա բերելու խնդիր կա, ոնց է բերելու, օրինակ, այսպես եթե ուշադիր նայեք։ Չէ, նա ինքնաթիռներով չի, նախ Չէ, հատուկ եմ ասում, տանել այդ հասկանալի է, բայց ես ճանապարհը ասեմ, դա Ռուսաստանով չի գնալու, ասեմ ոնց է, դա բերվելու է Ադրբեջան, ուշադրություն դարձեք, Ադրբեջանով Թուրքիա միջերկական ծով։ Սա է ճանապարհը լինելու, բայց Թուրքիայից Ադրբեջան ոնց որ թե Հայաստանով չէ, պետք է անցնի։ Ուրիշ ճանապարհ չկա։ Հիմա ես ինչի համար եմ ասում։ Սա ուրանի պահով, բայց այս պահին կարծում եմ Ֆրանսիան ավելի շուտ իր ռեսուրսները ներգրավել էր նաև գազի նավթի օգտագործման, փոսանքի արտադրության եւ նավթից երկրորդական արտադրանք, որի մեջ բենզին եւ այլն։ Հիմա ուշադրություն դարձրեք Տեսականորեն պատկերացրեք, Կիպրոսի մոտ կան վիճելի չեզոք տարածքներ, որտեղ Թուրքիան Կիպրոսի հյուսային մասի մեծ մասը ուրեմն Կիպրոսից գրավել է, կամ ասենք այսպես Հունաստանից, եւ այդ ջրերում միջերկական ծովի կան հսկայական գազի պաշարներ, ընդ որում այդ պաշարների համար նաեւ կռիվ է գնում Իսրայելի կողմից, որտեղ Գազայի տարածքում, որը ունի ելք դեպի միջերկական ծով, այնտեղ եւս գազի պաշարներ կան, բայց քանի որ Գազայի ժողովուրդը դեռ այդտեղ է ապրում, այդ տարածքները ափի մերձափնյա շրջանի գազի պաշարները Իսրայելը չի կարող շահագործել։ Իսկ տեսականորեն պատկերացրեք, որ Ֆրանսիայի համար խիստ կենսական է այդ գազի հանքերի արդյունահանման թույլտվություն կամ չխոչընդոտում ստանալը Թուրքիայի կողմից։ Դուք պատկերացնում եք այդ հսկայական գազի պաշարները արդյունահանում է Ֆրանսիան, ասենք Թուրքիայի հետ համատեղ, բայց Թուրքիան պետք է համաձայնվի, առասարակ թույլ չի տալիս իդեպ, թույլ չի տալիս։ Իսկ օրինակ ես մտածում եմ, որ Ֆրանսիան համաձայնվում է Թուրքիայի այն պահանջներին, որով ինքը ստանում է շահագործման իրավունք այդ գազի պաշարների։ Իսկ գինը որն է, իսկ գինը գիտեք որն է։ Հայաստանից ինձ օրինակ ես մտածում եմ, չեմ կարողանում, ասես գլխի ընկնել։ Օրինակ Ֆրանսիայի Հայաստան իշխանությունները բավական լուրջ լծակներ ունեն, հաշվառներով եւ անվտանգային եւ այլ հատուկ ծառայությունների իրաց ներկայություն եւ այլն։ Ինչ է տալու Մակրոնը, ենթադրենք Թուրքիային եւ Ադրբեջանը, որ ստանա թույլտվություն միջերկական ծովի այդ հսկայական գազի պաշարները շահագործելու։ Բիրիկով չէ, բանց այդ բանն էլ։ Հա, բայց ես վստահեցնում եմ ձեզ, որ իրենք չեն զլանա ամեն կիրակի պոեզիայի երեկո կլինի նվիրված հայ ժողովրդին։ Պոեզիայի երեկո։ Երբեմն կոմիտաս կհնչի, ծաղիկներ կդնեն կոմիտասի հուշարձանի մոտ Փարիզում։ Սա ամենայն լրությամբ եմ ասում։ Ես էլ եմ լուրջ ասում, պատարակների կմասնակցեն։ Հա, այդ կանեն, հասկանալի է։ Շատ գեղեցիկ բաների մեջ, տոնայնության մեջ այս ամեն ինչը կներկայացվի։ Հասկանալի է, բայց ինքը շատ ազնիվ է այդ առումով։ Եկեք անընդհատ հիշենք, որ Մուրադ Փափազյանը մի քանի անգամ ասեց, որ ինքը ասել է մեր վրա հույս չդնեք։ Այդ մարդը պարզ ասում է, բայց հիմա այդ ասում է, այդ անկեղծ զրույցների ժամանակ Այդ ասենք ով է, հա, Փափազյանը։ Փափազյանը Ֆրանսիայի հայ համայնքի եւ հայ-աղափական դաշնակցության ներկայացուցիչն է եւ համայնքի ամենակարևոր դերակատարում մարդկանցից մեկը, որ բավականին ջերմ հարաբերություններ ունի Մակրոնի հետ եւ Մակրոնը իրեն թույլ է տվել այդպիսի բան ասել, որ մեր վրա հույս չդնեք։ Այնպես չի որ ասում են, բայց իհարկե հիմա իրենք իրենց ստորությունը շարունակում են, ինչպես Նիկոլի մեջքը տնտպացնելով, հա, Միշելի հետ միասին մեկը աջ ռուսներ տնտպացնում, մեկը աջ ձախ, որ հայտարարի Արցախը Ադրբեջան է, հրաժարվի դրանից, վաղն էլ նույն հաջողությամբ կտնտպացնենք, ասեն հիմա արդեն Հայաստանի հերթն է։
Հայաստանից հրաժարվելու։ Ես գիտեք ինչ, ժամանակ Ֆրանսիայի համար կենսական է այդ գազի հանքավայրերը։ Իսկ ինչ կզիջի այլոց հաշվին Ֆրանսիան միշտ պատրաստ է։ Ես դրա համար պատական չէր, հիշեցի 1921 թիվը, երբ Կիլիկիայի հայություն 400,000 զիջեց Թուրքիային տարածքով եւ ժողովրդով, կամ ինչպես 22 թիվ հոկտեմբերի 6 Պրահա։ Հիմա եւս ինչ-որ բան պատրաստում է։ Անընդհատ նախորդ հաղորդման ժամանակ էլ հիշեցի։ Լիբանանն էլ չէ, իրենց ազդեցության Մեծ հաշվով այո, դա էլ է։ Հա, դա ինչպես ասում են, դա էլ է խուրդելու։ Ոնց ուզում ռմբակոծում են եւ դա էլ է խուրդելու։ բարից բուն իմաստով ցեղասպանություն է տեղի ունենում, ուղակի բնակելի գյուղական վայրերը ռմբակոծում է Իսրայելի կողմից եւ բոլորը փախչում են այդտեղից, գալիս է հողին է հավասարեցնում եւ հաստատում է։ Այսինքն Իսրայելը իրականացնում է վիժնե զիմլա, այնտեղ ոչինչ պիտի չլինի, հետո գալիս վերցնում է, հետո ինքը կառուցի, գալիս առաջ ինչ է անում Ֆրանսիան հարց։ Ինչ է անում։ 3 զինվորա ֆրանսիական զով է, օրը 24 ժամ եթերով ամբողջ աշխարհ տալիս են 3 ֆրանսիացի զինվորա զով։ Գուցե սրա մասին չխոսեինք, պարոն Հապետյան, եթե իրենց այդքան անազնիվ չգտնվեին, նախ չենք մոռանում, կարող դուք հիշեցրեցիք, թե պարոն Բագրատյանը, որ այստեղ էր, հիշում եք Սահակաշվիլին, երբ որ լարվածություն առաջացավ 3 օրյա այդ պատերազմին, եվրոպական առաջատար ազդեցիկ երկրների բոլոր առաջնորդները Սարկոզիի մասնակցությամբ եկան ձեռք տվեցին Սահակաշվիլին, կանգնեցին կողքը եւ տեղի ունեցավ այն ինչ որ տեղի ունեցավ։ Ուրա տարածքը ինչ կորցրեց, Վրաստանը ինչ կորցրեց։ Չկա։ Որ միջև հիմա Վրաստանը ուշքի չի գալիս եւ վերջապես Իվանիշվիլին եկավ եւ հասկացավ Հարավային Օսեթիան, որը ստրատեգիական նշանակությամբ Աբխազիան, Աջարյանն էլ կորցել է այնքանով, որքանով որ թուրքերն են տերությունություն անում։ Այսինքն մասնատում է այսպես է լինում։ Այո։ Հիմա այս հիշում եք, չէ, այդ միայն այնպես չէր, որ հիմա Հայաստանում, սիրելի հայրենակիցներ, գալու են ինչ-որ ֆորում են անցկացնելու, խոսելու են, իբրև թե աջակցելու են, այն ժամանակ գնացին պատերազմի օրերին, կանգնեցին կողքը, այդ պատկերը աչքիս առաջ է, որ Սարկոզին այսպես ձեռքերը բարձրացած մեծբալթյան երկրների առաջնորդները, նախագահները, բոլորը կանգնած ենք Վրաստանի Սահակաշվիլի, Վրաստանի նախագահի կողքը, ու դրանից հետո գալիս է այս հարցը Եվ հիմա գալու են հիմա արդեն եկել են Եվ արդեն էլ Արցախ էլ չունեք, որ ասեք տանք լավ ապրենք։ Էլ չկա։ Տականքն էլ։ Կկվի այդ մի ձակը տվեցինք։ Որ ասում եք Արցախը տականք, ես չգիտեմ, դուք այն ազգի բանի ասած Լժդեի ասած տականք էլ, ես ուրիշ բառ եմ ուզում գտնել։ Այս ազգի տականք էլ չէ, որ մարդ ասի հայրենիքը տամ լավ, տամ մենակ թե Նիկոլի նման լափեմ ու գնամ զուգարան։ Իմիջիայլոց ամեն նոր ուր այցելում, հա։ Դուք ունեք դրա պատասխանը, մուդրի մարդ եք էլ կամ գնում լափում ուտում հազար ներողություն այդ բառը ինքն ա բերել էլի մեր խոսույթ կամ ասում գնամ տեսնեմ զուգարան ինչ կերպ երեք երեխեք թե երեք չառաջի օրը գնացել էլի վազեց գնաց նա տեսնեմ բան ունի էլի ինչ որ sense չգիտեմ աննոր ինչ ասեմ ես ուզում եմ նաև մի կարևոր Փաստի մասին ասեմ։ Ուրեմն հիշեք, մեր մոտ տոնը պիտի սուկ լինի, սուկը պիտի տոն լինի։ Հունվարի 28-ից առաջ նախորդ օրը ինչ սուկ արեց զոհվածների հիշում եք։ Այո, ճիշտ է։ Այսինքն որտեղ տոն է պիտի նախորդ օրը մեր համար սուկ լինի։ Հաջորդ օրը բանա։ Մեզ մոտ սուկ է, հաջորդ օրը քեֆի ուրախությունը։ Սա պատական է, վստահաբար պատական չի։ Նույնիսկ եթե հայտարարություն են հային, որ վաղը փողոց է դուրս գալու ու չգիտեմ ինչը տոնի։ Կործանված հայրենիքի է սանը տոնեք, հա։ Օրինակ ես մտածում եմ, որ այդպիսի քայլ կարող էր անել մեր ոչ բարեկամ երկիրը, որովհետեւ մեր մեջից փորձել այդ պատմական հիշողությունները, այդ ընկալումները ամբողջովին ձևախեղել, պղծել, փչացնել։ Այսինքն սուկ, լավ, այսպես ասենք, հա, եթե մարդու մոտ սուկ կա, կորուստ ունի, շատ լուրջ, հարազատի, ծնողի, զավակի, հաջորդ օրը 40 օր առնվազն կեր ու խում, ուրախություն, բանտես բաներ չի անում, որտեղ անբնական է մարդը այդ հոգեվիճակով հաջորդ օրը վերջին հաշվնորդ եմ ասում, մենք կենթանուց տարբերվում ենք հիշողությամբ, անասունից, բայց այդ մեր հիշողությունը մեզ ասում է, որ այդ հոգեվիճակով հաջորդ օրը անբնական է։ Հիմա այդ անբնական վիճակը մեզ պարտադրվում է քաղաքացու օր ապրիլի 25-ին։ Բանակը որպես մեր պետության հենասյուներից մեկը կայացման նախորդ օրը սուկ, կորուստ եւ այլն եւ այլն։ Հիմա սա ինչի համար եմ ասում, որ
այնուամենայնիվ սա պետական քաղաքականություն է, այսինքն պատական ոչ մի բան չկա։ Եվ մեզանից յուրաքանչյուրը վերջին հաշվով այս ամեն ինչը գնահատելով, ընկալելով, զայրանալով, զարմանալով, բարկանալով եւ այլն, վերջ արդյունքում պետք է մի բան որոշի՝ հունիսի 7-ին ինքը պետք է գնա ընտրատեղամաս։ Այո։ Պետք է գնա, այսինքն պետք չի, ես խորհուրդ եմ տալիս, հորդորում եմ իր այդ ասած վիրավորական բառերը, օրինակ այսօր միտեղ եւս եթերի է, Կիրակեորն են տալու եթեր, տեսագրության ժամանակ, ասենք կրկնվեց իմ ժողովրդին անվանակող մի անձի բառը, որտեղ մեր ժողովրդի այն մասը, որ ընդդիմությանն է ձայն տալու, ինչ որ վիրավորական բառ։ Ասենք հիմա դու էլ կարող ես ցանկացած կարող ենք պատասխանել, բայց լավագույն պատասխանը, երբ որ մեկը մեկին բանավոր վիրավորում է, դա թուլության նշան է, ուժի նշան չի։ Ես կարծում եմ այդ վիրավորանքին ըստ արժանավորին մեր ժողովուրդը կարող է պատասխանել ընդհանրապես գնալով ընտրատեղամաս եւ տալով այն տեխնացուներին, Եվ դեր կանգնեք ձեր ձայնին, եթե հանկարծ տեսնենք, որ ընտրությունից առաջ ինքը թույլ չի տալիս, այս 3 ուժերից որևէ մեկին մասնակցել, դա նշանակում է արդեն խլեց ձեզնից, չէ՞։ Եթե 3 ազդեցիկ ուժերից ընդդիմադիր 3-ից որևէ մեկին թույլ չտա, սա եւ եթե ակնհայտ դառնա քվեաթերթիկները բացելուց հետո, որ մեծ կեղծիք է տեղի ունեցել, պետք է նաև սրա մասին էլ խոսենք, որ պետք է տեր կանգնել։ Նախ եթե որևէ մեկին 3-ից թույլ չտա, պիտի մնացած ուժերը դուրս գան պայքարի եւ մերժեն սա, այդ ընտրությունները։ Եվ եթե ընտրություններն էլ ինքը կեղծի, պիտի նորից դուրս գալ եւ այսինքն մեզանից պահանջվում է 1-2 օր տեր կանգնել մեր ձայներին, ճիշտ է, մեր իրավունքը պաշտպանել։ Մեր վաղվա օրը վաղ այստեղ։ Չէ, այդպես է, մեծ հաշվով մեզանից յուրաքանչյուրը ունենք պատասխանատվություն, այստեղ հայնիկ ասма ախոր չէ, որ օգտվես եւ մնաս, հա, որպես անասուն։ Հայնիկը պատասխանատվություն է, առաջին հերթին, իրավունք չէ, իրավունքը ձեռքաբերվում են ժամանակ, երբ որ դու քո պատասխանատվության չափով քո գործը անում ես։ Հիմա մեր համար մեզանից յուրաքանչյուրը պատասխանատու է հայնիկի այսօրվա, վաղվա մեր երեխաների ապագայի համար։ Եվ ճիշտ ընտրություն պետք է կատարվի։ Այսինքն մենք ուզում ենք այս ծնկած վիճակով խաղաղություն մուրալու, երբ որ հակառակորդը ասում է քո տարածքը, ձեր տունը, ձեր ունեցվածքը, բոլորը իմն է։ Մեկ անգամ ազգը կանգնեց եւ այնքան խելոք գտնվեց, որ ճիշտ դաշնակից գտավ, հա, Ռուսաստանի Դաշնության հետ մեջքը շտկեց, ամբողջ աշխարհը այս ազգը, այս երկիրը ընդունեց։ 30 տարի ամբողջ դուք տեսեք, հիշում եք 100-ամյակին 4 երկրի նախագահներ եկան այստեղ, ամբողջ աշխարհով մեկ ասում էին մի փոքր 10-15 միլիոնանոց հայություն, հիմա արդեն 20 միլիոնի մասին է խոսքը, այս ինչ է անում Թուրքիայի գլխին, 80 միլիոնանոց կամ 20 միլիոնանոց երկրի գլխին, այդ ինչի շնորհն է, որտեղ մենք ապացուցել ենք, որ կարող ենք ազատագրել, ապացուցել ենք, որ կարող ենք հաղթել, ապացուցել ենք, որ կարող ենք պետություն ունենալ եւ պետությանը տեր կանգնել։ Հիմա սա եկել է ամեն ինչ հետաշրջում։ Հետաշրջում Թուրքը չկարողացավ հոկտեմբերի 27-ին անել, մարտի 1-ին չկարողացավ սա անել, սրա ձեռքով կարողացավ անել, այս անգամ ճիշտ գտավ համ խելագարներին, համ տականքեն, համ սրիկային, համ պիղծեն, այս տեսակով գտավ, ու ձեզ չթվա, որ դուք որևէ արժանիք ունեք, որ վերընկած եք այդտեղ։ Հենց այդ հատկանիշների համար է, որ ձեզ թշնամին հատու գտե եւ բերե նշանակել է եւ հիմա էլ ամեն կերպ պահում է։ Երեք ճիշտ էր ասեմ այսօր, ասում Թուրքի պահած տղա է Նիկոլը։ Քպան Թուրքի պահած մարդիկ են։ Թուրքն է իրանց պահում։ Թուրքի պահած իշխանություն են։ Հիմա դուք ինչ եք անելու։ Չեք գնալու մերժեք։ Հերիքա ձեր այդ կենցաղային հարցերից, ձեր այդ պրիմի զզվելի է, որ հիմա իմիջավայրում էլ չէ մարդիկա, նողկալի է, իրանց կենցաղային հարցերից են կողմ չեն գնում։ Ով է իրանց տեր կանգնելու, ով է այդ ձեր կենցաղը որտեղ է լինելու, որ բերելու է ադրբեջանցիներին լցնի այստեղ։ Որտեղ է հիմա արցախցիների կենցաղը։ Որտեղ է, այն պրիմիտիվ պարզ է ձեր այդ հարցերի մեջ եք, կենցաղային ինչ-որ բաներով եք զբաղված, ես իմ կաշին, իմ երեխեն, իմ տունը, ախր ձեր տանն ու ձեր երեխուն է հասել, միջև այդ Արցախը ասում եք, տա մենակ ես իմ կաշին, իմ տունը, ուրիշ բան չէ, մեզ հետաքրքիր չի, հետո հանկարծ հույս չունենան, պարոն Նահապետյան, որ Սյունիքն էլ տանք հանգիստ ապրենք, այդպես տականք, այս անգամ ամբողջն են Փաթեթով Հայաստանը, Արևմտյան Ադրբեջան, շատ հստակ է, ասել են եւ փորձել են կյանքի կոչել։ Խնդիրը նա, եթե այստեղ լուրջ դիմադրություն կա, դա որոշակի առումով եւ ժամանակը երկարաձգվել է, դիմադրություն չեղավ շատ արագ է լինելու։ Ոչ մի անտարբեր հայ չպիտի լինի, Ֆրանսիայում նստած կլինեք, Ամերիկայում, չգիտեմ, որտեղ ուզում եք, ոչ մի ով ինչ կարող է, գնացեք այնտեղ ընտրության մասնակցեք, գնացեք դեսպանատաներում, եկեք, եթե ունեք իրավունք, եկեք այստեղ մասնակցեք ընտրությունների, դուք ունեք հարազատներ, չգիտեմ ինչ, Ռուսաստանի Դաշնությունից քանի միլիարդ
գումար է գալիս։ Այս 80-70%-ը երկրորդ նախագահն էր ասում, ապրում է այդ փողերով է, չէ՞ ապրում։ Տրանսֆերներն է հիմնական, այո, եւ այնտեղից շուկան է, այստեղ գյուղատնտեսությունը կա, գյուղացին կա, հողի վրա կապված, որտեվ ռուսական շուկան է ապահովում։ Բայց տեսեք, այսօր մարդ, որ իրան բարբաջում ասում է, ես ազատամարտիկ եմ եղել, այսօր երկրապահ ղեկավարում, ոնց է ասել բառացի արփի։ Սասուն Միքայելյանն ասել է, որ պիտի Ահա, երկրապահի գլխին նստած մեկը, տեսեք ինչ է ասում, ճիշտ ասեց այսօր Նարեսոսեն, պիտի Մավել Գրիգորյանը լիներ, որ ասել մորը տար հանձնի, որտեղ ժամանակին ասել է, որ ուզում է հող հանձնի, թող գնա իր մորը հանձնի, ինչ ասես այս մարդուն, և այս մարդը երկրապահի գլխին նստած մարդ, ասենք ավելի մեծ անբարոյական հնարավոր է, երկրապահ, բառը մի հատ, Պարոն Ապետյան, երկրապահ, տականք ամբողջ խնդիրը երկու բենզալցակայան ունենալներ, գարշելի, երկու լրացուցիչ բենզալցակայան ու Ծաղկաձորը ավիրում եք, տարածքները խժռեք, ինչ-որ բան, էս էր, երազանքը տետեր, մեկը սատկելու ես, գնալու ես, մի քիչ էլ ապրելու ես, սատ ինչն է, ցանկությունը ինչ է քո ուզածն ինչ է։ Բենզակալոնկը, բենզալցակայան, գազալցակայան ունենալներ, հա։ Ես նորից եմ կրկնում, հորդորում եմ մեր երկրի քաղաքացիներին, բոլոր նրանք, ովքեր պատասխանություն են կրում մեր երկրի այսօրվա վաղվա իրենց երեխաների սերունդների համար։ Ամսի 7-ին բոլորդ գնացեք ընտրատեղամասեր եւ եթե անհրաժեշտություն լինի, նաեւ տեր կանգնեք ձեր տված ձայնին։ Ամսի 8-ին, եթե դրա անհրաժեշտություն լինի։ Գործնականում սա է, այո, մենք զայրանում ենք, բարկանում ենք եւ այլն խիստ խոսքեր ենք ասում, բայց գործնականում ես ուզում եմ, որ այդ գոլոշին դուրս չգա։ Մարդը իր մեջ մնա հաստատական, վճռական եւ ամսի 7-ին ընտրատեղամաս։ Սա նույնն է, որ թե 1918-ի մայիս ամսին Սարդարաբադ ճակատամարտին մարդը չգնար։ Տասալիք էր։ Հիմա ես կարծում եմ, ինչա պահանջում վեր կենալ, զենք պետք չի վերցնել, զոհեր պետք չի։ Ձեր ձայները չտակ, ես կողմ են կողմ սրան նրան կան երեք ուժերից ինչ որ մեկին, որտեվ դուք տեսեք Նիկոլն ինչ արի 1000 ուժի մցրել է մեջը, բոլորը սուտ կեղծ անհասկանալի ինչ որ ուժեր են, բոլորը անխտիր, գնացեք երեք ուժերից ընդդիմադիր Սամվել Կարապետյանի, Ռոբերտ Քոչարյանի, Գագիկ Ծառուկյանի ես երեք ուժերից մեկին գնացեք ձայն տվեք, հատկապես դեմ եմ, դա Նիկոլի ուժն է, իրենք էլ հաստատեցին, թղթերը հանձնելու ԿՀ-ում թղթերը հանձնելու ժամանակ ասեցին, եթե մեզ ընդունեն, մենք պատրաստ ենք ԿՊ-ի հետ, իրենց բերանով ասեցին, դրանից մեկ օր առաջ ես այստեղ ասեցի, իրենք Նիկոլ են, չգնաք հանկարծ այնտեղ որ գրածա դեմ եմ, մտածեք, հա էլի չգիտեմ, այս բոլորին դեմ են, ինչ է կրում, իսկ ինչ վերաբերվում է այս անձին գիտեք, ցանկացած մարդ, որ սրիկայություն, ստորություն է անում, պարոն Ապետյան, երևի կհամաձայնեք, մարդը արած է այնպես է միշտ ինչ-որ բաներ է գտնում իրեն արդարացնելու, ասենք ասում, բա դե ինչ է, այս ինչն էլ է, չգիտեմ, ինչ-որ արդարացում, մարդը գիտի ինքը խելոք է, խելոք չէ, սրիկայություն է, արետականկություն, ես կարծում եմ, այս մարդիկ գիտեն, իդեմս Սասուն Միքայելյանի, բայց ապշում եմ, էլի ինչով ես քեզ արդարացնում օրինակ, ամբողջ կյանքդ երազում էիր Մանվել Գրիգորյան դառնայիր Հիմա դարձել ես, երկրապահ ես ու երկիր տվող ես, երկիր պահող չես, երկիր ծախող ես, օրինակ ինչով ես քեզ արդարացնում, ինչ է էլի, այս մարդու արդարացումը որն է, որ նստել եմ այստեղ, ինչքան նստել եմ, այսքան երկրիցս գնացել է, բայց բենզակայաններս ավելացել է, տարածքներս Ծաղկաձորում, ծառահատումները կա, գնացեք մի հատ տեսեք ինչ է անում Հրազդանում ու Ծաղկաձորում, ես հատուկ կենտրոնանում եմ, ես մնացած բոլորի ասեմ, քանի որ թեման այդպես է, ես մի նախադասություն ասեմ, հիշեք 2018 թվականը, ամենաիրականում ողբերգությունը մեր ժողովրդի համար սկսեց 18 թվականին, ուրեմն այսպես կոչված հեղափոխությունը, որը իմ գնահատվամբ պետական սահմանադրական կարգի տապալմամբ իշխանության բռնազավթում էր, ես այդպես գնահատել եմ, ասել եմ, այն ժամանակվանից ինչու հիմա, ասում էր ավելի արժեք ունի, քան Արցախի ազատագրումը։ Ես կարծում եմ, որ դրանից հետո էլ որևիցե բան, ինչքան հիմա մենք փորձենք մարանալ բան, այդ խիստ երկրորդական է։ Այսինքն հող հայրենիացի ազատագրումը, որը ամենասրբազան գործն է, զոհություններով եւ այլն, ավելի նվազ է դասվում, քան
այսպես կոչված հեղափոխություն։ Իսկ հեղափոխությունները դրանք իշխանապողություններ են։ Գրականությունից գիտեմ այսպիսի մի պատմություն, երբ որ շատ մերժված ա եղել գյուղում ինչ որ մեկը թաղել են այդ մարդուն, կարծեմ ավանակի վրա թարս են դրել, դին ու տարել են։ Հիմա ինչ ավանդույթներ կան, հենց մի հատ ուղակի հիշենք, չեմ ասում իրան տենց են ոմանց տենց պիտի թաղեն, բայց ինչ տենց ավանդույթներ կա հայրենիք պղծողներին օրինակ ո՞նց են։ Չգիտեմ։ Ես երրորդ անգամ ասեմ ժողովուրդ, ձեր մեջ այդ լիսկը պահեք եւ վճռական մի լիսկաթափվեք վճռական հունիսի 7-ին բոլորդ ընտրատեղամաս։ Հենց թուլացանք, հենց դավաճանների ձեռքում հայտնվեցինք մենք, սրիկաների, օտարների ցեղասպանությունը կրկնվեց։ Տեղի ունեցավ նույն բանը, մի պահ թուլացանք, դեռ պետությունը չէր ձևավորվել, տեղի ունեցավ Բաքվում, Կիրովաբադում, Սումգայիթում, Արաղայում, հիմա հետո արդեն իշխանությունը հայտնվեց սրիկաների ձեռքում, Արցախում։ Հիմա ինչ եք ուզում։ Կոնկրետ գործողություն, իսկ գործողությունը ասում ընտրատեղամաս։ Այո։ Ես կարծում եմ միակ ճիշտ լուծումը այս ստեղծված իրավիճակից դուրս գալու հնարավոր միակ ճանապարհը սա է, ընտրատեղամաս ճիշտ ընտրություն եւ իշխանության վերարտադրություն չլինի։ Անհրաժեշտության դեպքում ձեր ձայնը նաեւ ձեր ձայնը անհրաժեշտության դեպքում նաեւ պետք է պաշտպանել։ Սա է։ Ընդ որում ասեմ ձեզ, սա միակ ձևն է այս պահին, որ ընտրությունների արդյունքները, եթե որքան էլ որ կեղծվեն, որքան էլ Եվրոպայից եկած էմիսարները նկարեն, որ ամեն ինչ լավ է եւ այլն, բայց անդիմությունը ունի մի շատ կարևոր գործառույթ։ Առավելագույն կեղծիքները պետք է բացահայտվեն, արձանագրվեն եւ հրապարակվեն հազարավոր, տասնյակ հազարավոր կեղծիքներ, որը էականորեն կարող է ազդել ընտրությունների արդյունքների վրա։ Սա շատ կարևոր է։ Այսինքն եվրոպացիների համար շատ դժվար պետք է լինի, որ արձանագրեն, այո, շատ կամ կեղծիքներով ասեմ ինչի, Նիկոլին պաշտպանել։ Ասեմ վտանգը այդտեղ որտեղ է, վտանգը հետեւյալն է, եթե ակնհայտ բացահայտ կեղծիքների մեծ թվականակով ապացուցողական լուրջ հիմքով ընդդիմությունը այդ փաստերը հավաքեց եւ հրապարակայնացրեց եւ այդքանով հանդերձ եվրոպական դիտորդ կոչվածները արձանագրեցին, որ իբր կեղծիքները էական ազդեցություն չեն ունեցել ընտրությունների արդյունքների վրա, ես վստահեցնում եմ ձեզ, որ Հայաստանում շատ արագ կարող է հակաարեմեցյան, հակաեվրամիության եւ հակաամերիկյան շարժում սկսել, ընդ որում հաշվի առնելով, որ այդ կեղծիքների քավորը այդ կառույցներն են։ Այսինքն իրենց համար շատ դժվար կլինի այդ որոշումը կայացնել, գնահատելով, որ Հայաստանում իրենք 91 թվականից հսկայական ներդրումներ են արել վարկանիշ ունենալու եւ քաղաքականություն ունենալու այստեղ կյանքի կոչելու եւ մեկ էլ պարզի, որ այդ ամենը հոդս կարող է ցնդել միայն նրա համար, որ իրենք այս ակնհայտ կեղծիքներին տվել են դրական գնահատական, հա։ Այսինքն որ կեղծիք չեղի։ Հետաբար ընդդիմությունը եւս բացի այն որ ժողովուրդը պետք է գնա ընտրատեղամաս, ես կարծում եմ որ ընդդիմությունը շատ կարևոր գործ ունի այդ կեղծիքները յուրաքանչյուր կեղծիք արձանագրելու, ֆիքսելու, գնահատելու եւ այդ առումով ընդդիմադիր դաշտի բոլոր ուժերի այդ կառույցներում աշխատակիցները կամ պատասխանատուները այնուամենայնիվ որքան էլ որ ուժերի մեջ որոշակի տարաձայնություններ կան, եթե կան առարկայական էլի ոչ անձնական, ապա իրենք պետք է համագործակցված, կոորդինացված աշխատեն, որտեղ մեծ հաշվեսի նույն աշխատանքն է, նույն կռիվն է։ Ես հորդորում եմ նաև այդ գործը համատեղել մեկ-մեկու հետ։ Եվրոպացիների համար շատ դժվար պետք է լինի, որ իրենք ասեն, այո, կեղծիքները այնքան քիչ են, որ ազդեցություն չեն ունեցել։ Տասնյակ հազարավոր, եթե ոչ 100 հազարավոր կեղծիքներ, իսկ դրանք արվելու են, գոնե ինձ համար վերջին ընտրությունները երբ եղավ Վաղարշապատի համայնքի ընտրությունները, ասենք այնքան բացահայտ ինձ համար տեսանելի էր արդեն թե ինչեր են լինելու։ Դա մինի մոդել փորձեցին։ Հոսանքի անջատում լույսերի։ Այդ նշանակում է արկղերի պարունակության ամբողջովին փոփոխություն կամ արկղերի փոփոխություն։ Ուրեմն մարդիկ, որոնք որ մահացած են, իրենց ազգանների ցուցակներում հայտնվել է։ Բայց մենք նաև տեսանք, որ Մասիսում ինչպես հաղթեցին, մենք տեսել ենք, որ Գյումրիում ինչպես հաղթել են, Էջմիածնում օրինակ ոչ Գագիկ Ծառուկյանի ուժը մասնակցեց, մեծ հաշվով Անդրանիկենք մասնակցեցին, բայց Գագիկ Ծառուկյանը չմտավ դրա մեջ եւ ամենակարևորը մեր ձևովը չմասնակցեց։ Այսինքն այնտեղ հազար քանի ձայնի ինչ որ բան կար, չէ՞, խնդիր կար։ Եթե մասնակցեի, սա ինչ է նշանակում, առաջին անգամ այսպես այդ տեղային էր, պարոն Նահապետյան, մի փոքր տեղ գուցե իշխանությունը կարողացավ ամեն ինչ անել։ Հա, բայց ես կեղծիքների պահով եմ, այո, առավելագույն մասնակցություն, այսինքն բարձր տոկոսը դա որոշակի առումով արդեն երաշխիք է հաղթելու, որ իշխանություն պարտվի, բայց այստեղ ես նորից եմ ասում, կարևորում եմ, որ
անդիմությունը արդեն իսկ իմանա ինչ հավանական կեղծիքներ կարող են անել եւ դրա դեմը նախորոք մտածի ոնց կարող է կանխարգելել կամ գոնե գրանցել այդ Օրինակ ամեն ինչը։ անցած ընտրությունների ժամանակ 21-ին ինձ ասում են, որ Ռոբերտ Քոչարյանին զգուշացրել են, որ այսքան անձնագրեր են բերվում, սա ասել անհավանական է։ Չգիտեմ, միամտություն է կամ գիտեք, երբեմն մարդկանց երևակայությունը չի ներմել, որ մտածեն ինչեր կարող են անել։ Ուզում եմ ասել, ամենաանհավանական բաները պիտի դիմադիրները մտածեն, որ ինչ է տեղի ունենում։ Եվ վերջում այդ մի կին խոսեց վաղաշաբաթի ընտրությունից համար այդ ցուցիչ էր, ուրեմն 4 անց ինքը 2 զավակները ամուսինն է, ուրեմն նախ իրենց տեղը գնացել քվեարկել էին, երբ որ մասնակցությունը 100% անց չի ինչու են իրենց տեղը, ուղղակի պատահական 4 հոգու վերցել են։ Բարձում է ամուսինը քվեարկել էր Գերեզմանից, երկու զավակները Ռուսաստանից։ Դե դրա համար հիմա համապատասխան էջեր կան, որ պիտի մտնել եւ ստուգել ձեր տներում լրացիչ գրանցումներ կան, թե չկան։ Իմիջայլոց շատ գրեհիկ խոսույթով է խոսում, չգիտեմ որտեղացի, կալուգացի, չգիտեմ ինչ սամ, այս մարդը Սամվել Կարապետյանի մասին, այս մարդը փաստ է, որ որտեղով որ անցել է, դες մարդիկ կան, չէ՞ որ անցնում են հետք են թողնում, ասենք անցել է որտեղից էր ինքը, դա բան Չէ, Սամվել Կարապետյանը։ Տաշիրով ասենք անցել է, մենակ կառուցելու շենացրել է, Երևանով անցել է, կառուցելու շենացրել է, Արցախով անցել, կառուցելու շենացրել է, Կալուգայով անցել է, կառուցել շենացրել է, Մոսկվայով եւ այնտեղ ամենտեղ հայկական կենտրոններով, հայկական աշխատատեղերով, ասում էին մոտավորապես եւ մի 100,000 աշխատատեղ է ստեղծել, չեմ ասում ինչքան հայերի համար։ Ում հետ է էլի մտել, ում հետ, այն մյուսը Ծառուկյանն է այդպես քանի աշխատատեղ է ստեղծել, այլ երկրորդ նախագահի մասին չեմ ասում, որ իշխանության գալով ցանկացած հայ տանը նստած 5 անգամ հարստացել է, այդքան երկիրը շենացել ու զարգացել է։ Ամոթա, դու հանգիստ նստի Նիկոլ, դու բացարձակ մրցակից ես, էլի դու չգիտեմ, դու կարող ես մրցել Զելենսկու հետ, Սահակաշվիլու հետ, ել ում հետ կարող է մրցել։ Արգենտինայում եւս մի այդպես հանճարեղ նախագահ։ Արգենտինայի նախագահի հետ։ Գնա, բարի, բանարայնա, Հունգարիայի մի հատ ինչ որ այդ թեկինած վարչապետ, որ թռնում էր գժի նման։ Դա տենց այդ գտի քո համար միջավայր գտի, մեկ գտնում ես։ Գնա զբաղվի, դու այս քո մրցակիցների հետ գործ չես, իրանց անցած ճանապարհը որ նայես, եթե մի քիչ ամոթ ունենաս, այն որ քոնը գիտես ոնց է, այստեղով անցել է Նիկոլը։ Հիմա տես անցել ես, ու այս եկեղեցիները նայում եք, ավիրելով, այսպես եկել ես երկիրը։ Այս մարդիկ որտեղով որ անցել են, մենակ շենացրել, ազատագրել են, շենացրել են, զարգացրել են, ներդրում են արել, բարեգործություն են արել ու հայ են եղել, հայ են մնացել, հայկականությունն էլ պահել են, պետությունն էլ հետը։ Դու այնտեղ բացարձակ բան չես, էլի մրցակից չես, ասում եմ, գնա քո միջավայրը ճիշտ կլինի գնաց գտնես, Անան էլ իդեպ հիշում եք, որ ընդհանրապես ճիշտ կլինի պարոն Նահապետյան, որ մենք իրենց օրակարգով չառաջնորդվենք, ուզում եք ամուսնացեք, բաժանվեք, չգիտեմ։ That's ճիշտ է։ Իդեպ դա կոչվում է քարոզչության մեջ սպիտակ աղմուկ։ Այսինքն այս սպիտակ աղմուկը գծվում է հիմնական թեմաները հետին պլան է մղվում, ժամանակ անցնում է, երկրորդական թեմաները դարձնում են առաջնային։ Ճիշտ է։ Այնպես որ տիկին դու այլևս ոչ մեկի հետաքրքիր չես։ Շնորհակալություն։ Թող գնա։ Բարձրացրել ձայնը էս։ Ինչ ասենք, հանձնված մեր սկիզբը դիր, ես պարոն Նահապետյան, մենք եթեր ունենք, բայց ոչինչ